Պարոն Ռուբինյան, երբ դեռ դատավճիռը չկա Վարդան Ղուկասյանի, դուք ինչպես կամ ինչպես եք պնդում, որ նա կաշառակեր է, եթե դատարանը նման որոշում չի կայացրել։ Նախ ես չեմ պնդում, պնդում է հակակոռուպցիոն կոմիտեն։ Բայց դատավճիռ չկա։ Հիմա հա ինչ անենք, հակակոռուպցիոն կոմիտեն պնդում է, որ Վարդան Ղուկասյանը կաշառակեր է։ Չկա նման բան, պնդում է։ Մեղադրվում է։ Սիրելիներս, երբ որ ես հասկանում եմ իհարկե, որ դուք որոշել եք կաշառակերության պաշտպան դառնալ։ Չէ, մի վայրկյան, մի վայրկյան, դուք հիմա զբաղված եք կաշառակերության պաշտպանությամբ։ Հիմա մի վայրկյան, թողեք, մի վայրկյան, մի վայրկյան, թողեք, հիմա եկեք սենց պայմանավորվենք։ Կամ դուք տալիս եք հարցը, լսում եք պատասխանը, կամ դադարեցնում եք։ Հիմա ես հարցը տամ։ Չէ, որովհետև հարցը հնչել է, հիմա կսպասեք, ես կպատասխանեմ։ Հակակոռուպցիոն կոմիտեն եւ ընդհանրապես իրավապահ մարմինները մեղադրանք են առաջադրում։ Երբ որ իրանք մեղադրանք են առաջադրում, նշանակում է իրենք կարծում են, որ տվյալ անձը մեղավոր է այդ հանցանքի մեջ։ Ես էլ ասում եմ, ըստ հակակոռուպցիոն կոմիտեի Վարդան Ղուկասյանը կաշառակեր է։ Հաջորդ հարցը։ Մի վայրկյան, ես չեմ դա, ես չեմ, ես չեմ, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, եթե ես չեմ սխալվում, մեղադրանքը արդեն ապացուցված է եւ հետեւաբար կաշառակեր է։ Եթե դատարանը համարել է, որ ինքը մեղավոր է, ուրեմն կաշառակեր է։ Սպասեք, մի վայրկյան, հեսա դրան էլ կպատասխանեմ։ Օրինակ ես երբևէ չեմ տեսել, որ դուք որևէ ընդդիմադիրի, որը ասում է, այս իշխանությունը քաղաքական բռնությունների է դիմում, կամ այս իշխանությունը դավաճան է, կամ այսինչը, այնինչը բան է, ինչ են ասում, հեչ, դավաճան է, ագենտ է, հողատու է, հազար բան։ Ես երբևէ չեմ լսել, որ դուք, սիրելի լրագրողներ, ասեք, ինչու եք խախտում իշխանության անմեղության կանխավարկածը։ Իսկ եթե դուք հարցնեիք, իրանք վստահաբար կասեին, մենք չենք խախտում, մենք քաղաքական գնահատական ենք տալիս։ Դե ես էլ եմ քաղաքական գնահատական տալիս։ Հերթով, հերթով։ Անմեղության կանխավարկածը այդպիսով չի խախտվում ամեն դեպքում։ Նոր պատասխանում եմ այդ հարցին։ Նոր, սիրելիներս, մի վայրկյան, մի վայրկյան։ Որովհետև ոչ միայն այս դեպքը, այլ նաև օրինակ այն ենթադրյալ ահաբեկչության գործը, որ դեռ էլի չկա դատարանի որոշում, էլի իշխանության ներկայացուցիչները ազգային ժողովի ամբիոնից հայտարարեցին, որ ահաբեկչություն պետք է կատարվի։ Այս ամենը անելով նաև իրավական խնդիր, դաշտում խնդիրներ չեն առաջանում։ Ոչ, չեն առաջանում։ Ա, ենթադրյալ ահաբեկչության դեպքով բոլորը հղում են արել դատախազության մեղադրանքին։ Բ, կրկնում եմ, եթե ըստ ձեզ ընդդիմադիր գործիչները կարող են մեզ մեղադրել գործ կարելու մեջ, որը հանցագործություն է, գործ կարելը, սիրելի գործընկերներ, հանցագործություն է։ Բարի եղեք, դուք իրենց հարցնեք, իրենք այդ մեղադրանքը ներկայացնելիս արդյոք չեն խախտում իշխանությունների անմեղության կանխավարկածը։ Եթե իրենց պատասխանը լինելու է, որ իրենք քաղաքական գնահատական են տալիս, եւ եթե այդ պատասխանը ձեզ բավարարելու է, ուրեմն ձեզ էլ պետք է բավարարի իմ պատասխանը առ այն, որ ես էլ եմ մի վայրկյան, մի վայրկյան, իա, այսինքն ուզում եք ասեք ընդդիմությունը անպատասխանատու է, ես էլ եմ պատգամավոր ընդդիմադիր գործընկերների, ես չեմ ավարտել։ Հաջորդը, ես չեմ պատրաստվում ձևացնել, թե ես խուլ եմ կամ խելագար եմ։ Ես լսել եմ հակակոռուպցիան կոմիտեի հրապարակած ձայնագրությունը, որից ակնհայտ է, որից ակնհայտ, ընդ որում օրինական դատարանի վճռով արված գաղտնալսում, որից ակնհայտ է, որ Վարդան Ղուկասյանը պահանջում է կաշառք։ Սա իմ քաղաքական գնահատականն է։ Եթե դուք որոշել եք, որ հիմա ամբողջ քննարկումը պետք է լինի, ասեք։ Պարզապես այդ ձայնագրությունը, որ մեջ լսեք, ճիշտ եք անում, բայց ձայնագրության մեջ մեկ կարևոր հանգամանք երևի դուք վերջում չեք լսել, որովհետև բոլոր նույնիսկ իրավապահ համակարգի այդպիսի հաղորդագրության վերջում կա այսպիսի մի նախնական բան, որ այո, շատ լավ, շատ լավ։ Չի մինչև դատական որոշում։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ, բոլոր կաշառակեր սրիկաները պիտի նստեն, ծանուցում, մեղադրյալը մեղավոր չի, քանի դեռ չի ապացուցվել իր մեղքը։ Պարոն Ռուբինյան, եւ գործ կարելու մասին եք դուք ժամանակահատվածին, երբ պաշտոնավարում էր Սարիկ Մինասյանը։ Ինչու է այդ Չգիտեմ, ծանոթ չեմ այդ մասին։ Ծանոթ չեմ այդ մասին։ Ինչպես է գնահատում Ծանոթ չեմ։ իրավապահ մարմինների երեկվա գործողությունը։ Ոչ, եւ խնդրում եմ մի խախտեք մեր անմեղության կանխավարկածը, որտեղ մեր իշխանության օրոք շոուեր դատավարական Պարոն Ռուբինյան, չեն լինում։ Ինչպես է Հարցը տալիս տվեք։ Պարոն Ռուբինյան, ինչպես է գնահատ Մի վայրկյան, էլի, մի վայրկյան։ Հրավիրվել էր պարոն Ղուկասյանը, Չգիտեմ, չգիտեմ, իրենց էս դիմացին։ Ասում էր իմ ոտքով կգնամ, բայց եկավ Այ հենց այդ էի ուժերով, այդ մի քանի հազար ոստիկան չէ։ Իրավապահների գործողությունները քաղաքապետարանի Սիրելի գործընկերներ, կողմնորոշվեք, ձեզնից ով է հարց տալիս, տվեք։ Եվ իր հարցի շարունակությունն է։ Ինչպես է գնահատում իրավապահների գործողությունը։ Շատ ես, հա։ Նույնիսկ մի քաղաքապետի չէին կարողանում քաղաքապետարանից դուրս հանեին, վազացրեցին, ապակիներ կոտրեցին։ Այն նման իրավապահ համակարգում դուք ձեր անվտանգությունը կվստահեք։ Վազացրեցին։ Շատ լավ եմ գնահատում եւ հակակոռուպցիոն կոմիտեի աշխատանքը, որովհետեւ իդեալական աշխատանք են կատարել եւ կարողացել են հայտնաբերել ենթադրյալ հանցագործություն եւ ենթադրյալ կաշառակերի ծանուցում։ Մարդը համարվում է անմեղ, քանի դեռ իր մեղքը չի ապացուցվել, եւ երկրորդն էլ իրավապահ մարմինների աշխատանքը շատ լավ եմ գնահատում։ Ոչ միայն իմը, ձեր անվտանգությանն էլ կվստահեմ նման իրավապահ։ Տեսեք, այս տարիների ընթացքում, երբ քաղաքացիական պայմանագիրն է իշխանության, եղել են իրավիճակներ, երբ որ որոշակի հանցագործությունների մեջ մեղադրվել են նաև իշխանության առանձին ներկայացուցիչներ, սակայն մենք ականատեսը չենք եղել, հա, որ նրանց օրինակ թեկուզ հրավիրելուց ոստիկանություն կամ քննչական հակակոռուպցիոն պառկեցնեն ասֆալտին, այլ կերպ ասած շոու անեն։ Ինչու է այդ ամենը տարածվում բացառապես։ Օրինակ, Երևանի նախկին փոխքաղաքապետը եւս կալանավորվեց, բայց օրինակ նրան ասֆալտին չփռեցին։ Ինչու՞։ Բայց Հարգարժան Վարդանիկի մռութն էլ ասֆալտին ես երեկ չեմ տեսել, հետեւաբար իրան պառկած ես չեմ տեսել ասֆալտին։ Չէ, նկատի ունեմ ներխուժել, այսինքն Ինչ է նշանակում ներխուժելը, մարդիկ գնացել են, իրավապահ մարմինները գնացել են Գյումրիի քաղաքապետարան եւ Գյումրիի քաղաքապետին բերման են ենթարկել։ Իսկ դուք, իհարկե, իսկ դուք նկատել եք, օրինակ, ձեր մատնանշած դեպքում քաղաքապետարանի դիմաց այդ ձեր ասած, չեմ էլ հիշում, կալանավորվել էր, հա։ Հա, կալանավորվել էր։ Երևանի փոխքաղաքապետ, հա, ասաց։ Հա, նկատել եք այդ պահին, օրինակ, Երևանի քաղաքապետարանի, մի վայրկյան, Երևանի մի վայրկյան, Երևանի քաղաքապետարանի դիմաց այդ ժամանակ մարդիկ կային, հա, ինչ որ խոչընդոտում էին իրավապահների գործունեությունը։ Կային, չկային, հետևաբար հարցի պատասխանը ակնհայտ է։ Կարող է չունի աջակից։ Ժողովուրդ ջան, դուք չեք լսում ձեզ կամ ինձ չեք լսում։ Իմ տպավորությունը, իմ տպավորությունը, որ դուք ուղղակի հարց եք տալիս, հարց տալու համար։ Դուք հարցնում եք ինձ, ինչու Գյումրու քաղաքապետարան գնացել էին մեծ թվով իրավապահներ, էսա չէ հարցը։ Ի տարբերություն այն դեպքի, երբ որ ժամանակ մի վայրկյան, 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 սիրելի Փայլակ, մի փոխեք հարցը։ Դուք արեցիք, դուք արեցիք, մի փոխեք հարցը, դուք արեցիք երկու պնդում։ Պնդում համար 1, ժամանակին կալանավորվել է Երևանի փոխքաղաքապետ, ինչու նրանք ասֆալտին չեն պառկեցրել։ Ես ապացուցեցի, որ ձեր պնդումը սխալ է, որովհետև Գյումրու, որովհետև խոսելը դեռ ապացույցի նշան չի, Հիմա մենք բանավիճում ենք։ Չենք բանավիճում, հիմա դուք մեղադրում եք ինձ մի բանի մեջ, որը ես Դուք նույնիսկ մեղադրանքը մինչև վերջ չլսեցիք, հետևաբար դուք չեք անհիմն է, ծանուցում։ Դուք ինչ գիտեք որ։ Նայեք, դուք ասում եք, ինչու ի տարբերություն Գյումրիի քաղաքապետի ասֆալտին չի պառկեցվել բերման ենթարկվելուց Երևանի փոխքաղաքապետը։ Ես ձեզ ասում եմ, ցավոք կամ բարեբախտաբար Վարդանիկն էլ ասֆալտին չի պառկեցվել։ Հաջորդը, մի թողեք ավարտեմ։ Հաջորդը ասում եք, ինչու են այդքան մեծ թվով իրավապահներ գնացել Վարդան Ղուկասյանին բերման ենթարկելու։ Ես էլ ձեզ ասում եմ, իսկ գուցե այն պատճառով է, որ ի տարբերություն ձեր մատնանշած Երևանի փոխքաղաքապետի դեպքի մարդիկ չէին հավաքվել, որպեսզի խոչընդոտեին իրավապահների աշխատանքը։ Հիմա հարցի շարունակությունը Կոչուբաևի դեպքում խոչընդոտող չկար, իրեն ինչու փռեցին ասֆալտին։ Չեմ հետևել այդ դեպքին, չեմ կարող մեկնաբանել։ Օրինակ, Իրոք չեմ ասֆալտին են հետևել։ փռել կոնկրետ։ Պարոն Ռուբինյան, պարոն Ռուբինյան, քաղաքականի մի հատ Խնդրեմ։ Պարոն Ռուբինյան, Հայաստան դաշինքը երեկ հայտարարությամբ հանդես եկավ, որում մասնավորապես նշված է. Վաղարշապատ խոշորացված համայնքում նշանակված ընտրություններից առաջ Գյումրու համայնքապետի ձերբակալությունը հստակ ուղերձ է տեղական ինքնակառավարման մարմիններին։ Իշխանությունը պատրաստ չէ հանդուրժել որևէ ինքնակառավարում, որևէ Սկիզբը շատ ճիշտ էր, վերջը շատ սխալ էր։ Գյումրու քաղաքապետի ձերբակալությունը իրոք ուղերձ է բոլոր տեղական ինքնակառավարման մարմիններին, որ կաշառակերությունը լավ բան չի եւ պատժվելու է։ Եվ ոչ միայն տեղական ինքնակառավարման մարմինների, սա ուղերձ է բոլորին, որ բոլոր կաշառակերները հայտնվելու են իրենց արժանի խցում։ Պարոն Ռուբինյան, դուք նույնիսկ մեղադրանքը չեք կարդացել ամբողջությամբ, քիչ առաջ։ Ես լսել եմ ձայնագրությունը, դա ինձ հերիք է քաղաքական գնահատական տալու համար։ Եթե մրցակ հայ։